Հայաստանի նոր զարկը քո սրտին։ Երբ խոսքը գործ է դառնում, հավատը ուժ է ծնվում։ Եկեղեցու Բագրավանն է, լեգենդար գյուղը։ Ընտիր ճանապարհ։ Ժողովուրդ ջան, այսօր հունիսի 1-ն է, գտնվում եմ Շիրակի մարզի Բագրավան բնակավայրի այն հատվածում, որտեղ իսկականից եմ որ ասում է քարի հետ կռիվ տվող, քարտաշությունից 1000% հասկացող տղամարդիկ, սա զանգակատունն է, չէ՞։ Զանգակատունն են սարքում, այսօր արդեն գմբեթն են տեղադրել ու հիմա այստեղ է գտնվում նաև ինձ համար, չգիտեմ ով ոնց կմտածի, բայց ինձ համար Վահան Թումասյանը, ես իրեն համարում եմ Հայաստանի ամենաազնիվ մարդկանցից մեկը, իզուր չի, որ ես իրան ասում եմ մերօրյա Նոյ Նահապետ։ Ու հիմա ինքը իր ընկերների հետ, ոնց որ ասում է, ասա ով է ընկերդ, ասեմ ով ես դու։ Այս իր ազնվագույն ընկերների հետ քանի, ինչքան ժամանակ է, պարոն Թումասյան, էսի սարքում եք։ Այս ամբողջը արդեն 8 տարի, հա։ Դե ոչ։ Արշակ ջան, ասա, Արշակ օպերային կարոտ մնաս, ասա։ Հա, այսօր արդեն գմբեթն է։ Մի ամսվա վերջացնում են բանը զանգակատունը։ Զանգակատունը արդեն գմբեթը տեղադրել են։ Ահա, ժողովուրդ, որ ասում ինձ համար Նոյ Նահապետ ինքն է, Վահան Թումասյանը։ Դա անկեղծ եմ ասում, գույները չեմ խտացնում։ Էս էլ իրա թիմն է, իրա ընկերներն են, որ ասում է նորից կրկնվում եմ։ Գյումրվա, Արտաշը, Արշակը, բոլորը Աստվածահաճո գործ են անում տղերքը։ Իրանք կառուցել, ավանդատուններ, կամուրջներ։ Հիմա էսա մատուռն է։ Մատուռն է, քանի տարի առաջ է դա կառուցվել։ Այո, սա օծված է, Սրբազան Միքայել Սրբազանը օծեց, եւ հուսով ենք շատ շուտով ազատության մեջ կլինի եւ կգա նաեւ զանգակատունը օծելու, արքեպիսկոպոսի Շիրակի թեմի առաջնորդի մենաշնորհն է օծելը, եւ մենք սպասենք այնքան մինչեւ ինքը հնարավորություն ունենա գա օծելու։ Այն որ ասում է միշտ բարին հաղթում է։ Այո, այո։ Ահա։ Հիմա այս պահին ամրացման աշխատանքներ է կատարվում։ Աշճաններն է շարում։ Ահա։ Բոլորը հին քարերով էր, հին 150-200 տարվա փլատակներից հավաքած քարերով են արել, շատ դժվար է։ Սալերն էլ սա Գյումրիից ենք բերել, հին փողոցի, Ալեքսանդրապոլի փողոցի սալերն է, որոնք շինաղբանոց էին գցել, հավաքել բերել ենք եւ տակը սալապատում ենք այս քարերով։ Սա էլ Անի, ամբողջը Անի քարերն է։ Անին գիտեք, Անին են որ ասում է, Անին տեսնեմ ու նոր մեռնեմ։ 1000 եկեղեցիների քաղաք Անի։ 1001 թե 1000։ 1001։ 1001, 1001 եկեղեցիների քաղաք Անի։ Ժողովուրդ ջան, տեսեք։ Հայաստանում կան չէ օլիգարխներ, մի հատ ստից մատուռ են դնում, 1000 դոլար ծախսում են, 10,000-ի PR են անում։ Այսօր դաժե ինձ ասում են մի նկարի, պետք չի, մենք ժողովրդի համար ենք անում, Աստծո կամոք, Բայց խի պիտի չիմանա, ժողովուրդը թող լավ էլ իմանա։ Իրենք ասեմ, անկեղծ եմ ասում, իրենք դեմ էին, որ աս նյութ տայ, բայց ես պիտի տամ, որովհետև անգամ անձրևային եղանակին այս տղերքը աշխատել են, են կարկուտին, անձրևին։ Այստեղ նաև քարերա, խաչքարերա տեղադրված անմահ հերոսներ, հերոսներին Հովհաննեսից 2020 թվական, խոնարհումս ի հիշատակ Ավետ Արսենի Վարոսյանի, մի խոսքով մի քանի հան, տեսեք, դրված է այս տարածքը ամբողջությամբ, հետո իրանք լրացուցիչ բարեկարգելու են, բայց սկզբից իմ տեղեկություններով այստեղ եղել է ամայի տարածք։ Այո, բանը, 120 մալ բեռնատար միայն շինախպենք մաքրել հրատապներից։ Հզոր աշխատանք, հզոր աշխատանք։ Ժողովուրդ ջան, այս էլ կամուրջն է։ Ահա։ Ահա, նայեք, ժողովուրդ ջան։ Քարի վարպետները, գյումրեցիները։ Բանի վրա կրաս ելնի, Հա, սա Դա ամի խաչքարերն են հայտնի, բանը, 10-րդ դարի, ասա շատ հայտնի սուրբ տեղ է, երկար ժամանակ 10-րդ դարի, չէ՞։ 10-րդ դարի, հա, մասնագետների գնալմամբ եւ սրբազանի, ուրեմն այս խաչքարի մեկի հուշերի մեջ, այս Խարքով գյուղի աշխարհագրության դասատուն հուշերի մեջ այս խաչքարի համար գրել էր, որ սուրբ կար, երբ որ ուխտի էին գալիս, հետո սկսեց սուրբը կորավ։ Կորավ։ Հետո մի քանի տարի Սովետի տարիներին, էլի։ Հա, Դե այն տարիներին 30-ականներին կկորցնեին, բա ինչ։ Հետո բանը, մի 3-4 տարի առաջ էր, մեկը վարել է, ասեց, «Վահան, քարը ուզեցա հանել դաշտից, դարձրեցի, որ խաչքար է»։ Հետո նկարագրությամբ պարզվեց, որ այդ քարը է։ Հենց դա գնացիք, բերեցիք։ Հա, եւ մոտիկ տեղից բերեցիք եւ ինքը հարվում էս նպատակով էր։ Սա իսկ սա 13-րդ տարի, ասեմ, հագուրդ շատ հանճարեղ աշխատանք է։ 13-րդ 13-րդ դար։ 13-րդ տարի մասնագետների եւ սրբազանի գնահատմամբ, իրանք, սա շատ հայտնի բան է։ Անի խաչքարը էլ հետաքրքիր պատմություն ունի եւ Աստծո կամոք հայտնվել է, Հիմա ապահով ձեռքերում է, էլի։ Թե չկաղա գնար ու կորեր։ Սա շատ մի հետաքրքիր պատմություն կա, այն խաչը, որ պատի վրա կա։ Ահա, հենա։ Ինքը չկար, բանը։ Ուրեմն սկզբից չկար, եւ Արտաշենք, այս բանը, ներկա են շարողները, չենք տեսել։ Հետո եւ լվանալու չկար։ Մի օր առավոտ եկան, մարդիկ էին գյուղից հավաքված, բանը, դիմացան, բանը, այդ խաչը դու ես պատին հանել։ Ես եկել եմ, այս խաչքարի մասին է, ասես, գեղացիք լրիվ են կորցրել։ Թողի գնասի, չեկա մոտեցա։ Չմտածելով ինչի։ Եկա նորից նայ, մի րոպե նայ։ Եկա Արտաշ ջան, ասեցի, քիլես մոտնաս բացատրեք, իրանք մեր կողքն են եղել։ Հա։ Եկա, ասի, «Այս խաչքարը մենք ասի չենք»։ Բայց ասում են, «Էս խաչը չի էլի»։ Ասի, «Էս չէ սա»։ Ասեցի, երևի հաստատ մեկը ելել, նկարել է, բանը, քերձել։ Չէ, քերձելու բան չկա, Չէ, մեջից է դուրս եկած։ Քերձելու բան Աստծո չկա։ նշան է կոչվում, Աստծո, ուրեմն հա։ Աստված ընդունել է այս մատուռը եւ փառք Աստծո, որ մեր Աստծո նշանակը, ինչ ասեմ, ճիշտ գործ ենք անում։ Ամիս երկու անգամ պատարագներ է լինում, բանը, երեխաների կնունքներ, հարսանիքներ, Արշակի հարսանիքներ ստեղ է արվել։ Ինչ է։ Այ դա Արշակ։ Մենք իրան ուրիշ կբերենք, թող Էս կամուրջն էլ եք, չէ՞, վերանորոգել։ Չէ, կառուցեցինք նոր 5 տարիով։ Հետո մի տարի առաջ 10 օրվա են հավաքի կամուրջը։ Էլի նույն թիմը։ Նույն թիմը, հա, որտեղ իրանք լավագույն վարդապետությունի, իրանք Այն որ ասում է, քարի լեզուն հասկացող են։ Հա, իրանք սպեկալիցիա Կարում են էլի քարը իրանց ենթարկեն։ Այս կամուրջն է գիշերը հատկապես շատ սիրելի։ Հա, լույսերը տեսել եմ։ Այնտեղ մատաղատուն են կառուցել, եւ որն էլ Ես մատաղատունը չտամ, հա։ Լևոնն էլ մեր լավ ընկերն է գյուղից։ Հա, հեսա։ Ինքը մեր գլխավոր խոհարարն է, մի տղոնց համար հաց է պատրաստում։ Հա։ Միասին նաև Ազնվագույն գործը։ Հա։ Իրանց վաղը երևի ճանապարհ են, այսօր եթե հասցեին այսօր։ Գմբեթը այն կլորն է, չէ՞։ Հա, դե վեր խաչն, խաչանիցն է։ Հա։ Բերեն խաչը, մի խաչը Գյումրեցի դարբիններն են պատրաստում, խաչը վերջացնելուց հետո կբերենք, սպասենք սրբազանը։ Վերևից նայում ես, լրիվ սրբատեղի ա դառը, գողտրիկ մի անկյուն, այն կողմում էլ Անին ա։ Այն Արշակը գմբեթը տեղադրեց ընկերների հետ, տեղադրել ա, իջնում արդեն։ Ժողովուրդ ջան, գմբեթն ա արդեն այսօր, ոնց որ ասում եմ, իմ համար գյումրեցի Նոյը, Նոյի նահապետը, Վահանը Թումասյան իր թասիբով գյումրեցի ընկերների հետ այսօր արդեն տեղադրեցին գմբեթը։ Առաջիկայում խաչն էլ են, չէ՞, տեղադրելու։ Առաջիկայում նաև խաչը օծվելու է, տեղադրվելու է։ Մի խոսքով, ամայի մի տարածք, որտեղ տարիներ շարունակ եղել է շինարարական մի քանի տոննա աղբ, ամբողջ տարածքը տեսել եք, հեսա գմբեթն ա, հեսա այն գմբեթը տեղադրել են, այդ ամբողջ շինարարական աղբը հեռացրել են ու տեսեք ինչ աստվածահաճո աշխատանք են իրականացրել։ Տեսնում եք, սա էլ արդեն 8 տարի առաջ էր ոնց որ սարքել են։ Մատուռն էր, չէ՞, մատուռն էր։ Մատուռն է։ Մի քանի մետր այն կողմ, ժողովուրդ ջան, Անին ա, մեր պատմական Անին ա։ Է, Հովհաննես Շիրազ ջան։ Այն կողմում Անին ա, 1001 եկեղեցիների քաղաք Անի։ Տեսնում եք, գմբեթը 4 կողմից, գյուղի տարբեր հատվածներից արդեն գմբեթը երևում է։ կամուրջը էլի նույն թիմն է։ Հին քարե, տեսեք, կամուրջի վրա նաև խաչ է դրած, խաչ է քանդակած, տուֆով քանդակած խաչ է դրված։ Մի խոսքով լրիվ, լրիվ զրոյից մարդիկ աստվածահաճո աշխատանք են կատարել։ Գաղափարը նաև իմ տեղեկություններով Սրբազանինն է, չէ՞ եղել գաղափարը նաև։ Սրբազանին է եւ Ջաքրիջան, ով հովանավորում է ամբողջից։ Շատ լավ ընկերն է, իրանք են բանը։ Սրբազանը ասել է ինչ անենք եւ տեղը բան, ամբողջը Սրբազանն է որոշել։ Տեսնում եք, այնա հատուկ տուֆից տուֆերն ա բերված, որոնք մշակում են վարպետները բոլորը, այն որ ասում է քարի լեզուն հասկանում են։